Ուղղակի հեռախոսից պետք է օգտվեմ, մի քանի մեջբերում պետք է անեմ, քանի որ ես այսօր ավելի շատ խոսելու եմ ոչ թե այն քաղաքացիների մասին, որոնք ախուրյանցի անոյի կերպարի մեջ են, այդ մարդկանց հետ կարծես թե ամեն ինչ հստակ է եւ պարզ է։ Ես օրինակ ախուրյանցի անոյից ավելի սպասելիք չունեմ եւ ինքը շատ ազնիվ է իր մղումների մեջ, այդ կինը ինքը էն է ինչ որ կա։ Կամ ինչպես քիչ առաջ պարոն Ղազարյանը նշեց, այն ծերունիները, որոնք այդ հավկիտներով, այդ ձվերով հարվածում են, այստեղ է միած շատ հետաքրքիր բան, ասում են ծեր պապիկներին քաշքշել են, չգիտեմ ինչ են արել, հա, բայց ասենք այդ ծեր պապիկը, եթե մի պահ վերցնենք, եթե երիտասարդ աղջիկ է բռնաբարում, իրեն ամեն ինչ կարելի է, հա, ասենք այս համեմատության մեջ էլ նայենք, ուրեմն եթե ծեր են, իրենք ամեն ինչ կարող են անել, ձվերով պետք է խփեն եւ որովե մեկը իրենց պիտի չսաստի, հա, ծեր, իբրև թե այս իշխանությունն են այս մի ծերին, մեծին հարգել գիտեն, ասենք թքած ունեն ամեն ինչի վրա եւ նույնը նաեւ իրենց խմբակցության ներսում, իրենց նույն, հիշում եք Ջուրֆալակյանը 2 օր առաջ հարցազրույց էր տվել լրատվամիջոցներից մեկին, որը եղել է հենց այդ ԿՊ-ի թիմի անդամ եւ ասում է, որ իհարկե ինքը դարձի է եկել եւ արդեն շատ ու շատ մանրամասներ եւ փակագծեր բացում է, ասում է, երբ առաջին անգամ ես ԿՊ-ի այդ խորհրդարանական խմբակցության ժողովին մասնակցեցի, իրենից եմ ուղակի մեկ մեջբերում անում, ասում է, ես ապշեցի, թե ինչպես են 26-27 տարեկան լակոտները խոսում նույն այդ խմբակցության ավելի ավակ սերնդի ներկայացուցիչների հետ, այն արայով, աղջիով, ասենք այս ձև, ու հիմա սրանք ուզում են ասել, որ պապիկին քաշքշել են, պապիկին, որը գրպանները ձուլծած գնումա, որ խփի սրաններան, այդ պապիկին, այդ հիշված տականքներ, որ տարան մորթեցին, հիմա տեսեք կանեցի, որտեղ էիք դու, հիշում եք, չէ, իհարկե հիշում եմ, դե իրանք այդ ժամանակ բանն էին արդեն գրավել, չէ, հասել էին Շահումյանը ազատագրել էին արդեն այս կեղծ ստախոսները։ Ես ինչի եմ նորից ուզում ասեմ, այդ անոների այդ հավաքական կերպարը դնում եմ մի կողմ, որտեվ դրանց հետ ամեն ինչ պարզ է։ Ես այսօր պետք է անդրադառնամ մի դետալի եւ իհարկե այս կնոջ պատմությունը եւ գրառումը կոնկրետ իր մասին չէ, այլ ես ուղղակի ուզում եմ այս հավաքական կերպարը ներկայացնեմ, այն ուսյալ, կրթյալ գիտությունների տեխնացու, դոկտոր պրոֆեսոր այս խավի մասին, ուրեմն ես երեք շատ պատահական, ուղղակի սա սարսափելի բան է, ես դրա համար պետք է կարդամ, որպեսզի նաև այս գնոշ թիմի անդամներն էլ լսեն, ուրեմն Քրիստինա Վարդանյանը հանդիսանում է Երևանի ավականու անդամ, իդեպ ասեմ, որ իմ մանդատը վայր դնելու արդյունքում այս կինը կարողացավ ինձնից հետո թվով, ինձնից իմ համարից անմիջապես հետո էր եւ արև բացվեց Արարատյան դաշտում շարքից, երբ որ ես իմ մանդատը ինքնական վայր դրեցի, այս կինը իմ շնորհիվ, կարելի ասել իմ մանդատի վայր դնելու շնորհիվ հայտնվեց Երևանի ավականու կազմում, եւ այս կինը, որը հանդիսանում է նաեւ Երևանի պետական բժշկական համասարանի դասախոս, հասկանում եք, եւ այս կինը հանդիսանում է նաև, այսպես ասած, բոլոր նախկին իշխանությունների կողմից հովանավորված դիկին եւ միշտ բարձր պաշտոններ է զբաղեցրել նաև երկրորդ նախագահի օրոք, հենց Բաղրամյան 26-ում եւ այլն, այս պահին լինելով ավականու անդամ եւ բույսերի եւ ծաղիկների մեծ ըմպաշտպան է հանդիսանում, իդեպ ասեմ, երբ որ իշխանությունները փոխվեցին, շատ արագ Հայկոյի կնոջ միջոցով կարողացավ այդ կանաչապատման հոակի փոխտնօրեն դառնալ, շատ արագ, ուրեմն տեսեք երեք ինչ է գրում Անժելա, ես ինչու եմ այս օրինակը բերել, որովհետեւ ես սրանց նմանների մասին եմ խոսելու այսօր, գրել է, փրկիչների այցից հետո, նայեք, փրկիչների այցից հետո, փրկիչներն էլ մենք ենք, խոսքը վերաբերում է Երևանի քաղաքապետարանի 2 օր առաջ տեղ ունեցած իրադարձությանը եւ 4 մուտքերը փակվել էր, գրել է, փրկիչների այցից հետո ասֆալտին կանգնած փրկել չի ստացվում ու ցույց է տալիս, այեպ կսովորենք հարգել դիմացինի աշխատանքը, բոլոր հարցերը այլ կերպ կընկալվի, եւ գիտեք ինչ է ցույց տալի, ցույց է տալիս, որ քաղաքապետարանի տարածքում խոտերը տրորել են մարդիկ, դուք պատկերացնում եք, այս սրիկայության աստիճանը, ուրեմն այս ամեն ինչը գրառել է, եւ հավանական իրենց այդ ռուսախոս բժիշկների մի այսպիսի միջավայր, որոնք բժիշկներ են, իրենք կիրտ այսպիսի կուլտուրական կանայք են, տակը մտել են, խոտը տրորել են, հասկանում եք, քաղաքապետարանի խոտը տրորել են, ասում է, այս փրկիչները եկել են ու չեն հարգում մեր արած աշխատանքը, ախր դուք պիտի տեսնեք ինչեր են գրում, ու սա էլ ամեն մեկի տակ պատասխանում է, ես իրեն 3 անձնական նամակով գրել եմ եւ գրել եմ, որ ամոթք ես,
Amut kez du linelov bzhishk kartutyamb yev naev dasakhosum es, serund es kartum, hetnel Yerevani avakanu mandate vor vayrem drel ekel vertsrel es, iprev Yerevani hartserov es zbagvum. Uremen sa mi vorak e. Ես ուզում եմ անդրադառնալ այս որակին։ Սա մի որակ է, եւ այդ կրթական իբրև թե բարձր sense պրադվինուտի իրանց մտածողությամբ հանդերձ, իրենք համարում են, որ սա շատ խիստ եւ անշնոր կարարք է, հասկանում եք, խոտը տերորել են։ Բա դուք երաբլուրում պարկած տղաներից չեք ամաչում, հա? Ասենք տենց սիրտդ չի նեղվել մի անգամ, որ գնաս երաբլուր տեսնես, որ օր-օրի այդ գերեզմանները շատանում են, միչեվ հիմա անթաղ տղաներ ու ոսկորներ կան։ Միչեվ հիմա on հետ կորած տղաներ կան։ Բա դուք դրանից հետ չեք ներվել, թե էլի թփի ոտնահետքերը ճխլել են մեր կանաչ խոտը քաղաքապետը։ Ամոթ չունեք դուք, դուք խայտառակություն եք ուղակի։ Ես սրանց եմ ասում, էլի եմ ասում, ախուրյանցի անոների հետ հարցը հստակ է, Անժելա։ Նրանց հարցը հստակ է։ Հիմա ինչ ասեմ, որովհետև ախուրյանցի անոները շատ ավելի ազնիվ են, եւ նա ասում է, իրան ասել են գնա գորա Նիկոլ, ինքը գնում գորման Նիկոլ։ Իսկ սա չի գորում Նիկոլ, բայց սա շատ ավելի Նիկոլա։ Այ խոսքը սրանց մասին է։ Ավելի սոսկալի բանա Քրիստինա Վարդանյան։ Ես Քրիստինա Վարդանյաններ, սա այս Քրիստինա Վարդանյաններ բանի մասին եմ խոսում, հավաքական կերպարի, ինձ բացարձակ իրանձը չի հուզում։ Իհարկե ես իրեն շատ լավ եմ ճանաչում, որտեվ բազմաթիվ քարոզարշավների այլ գործընթացների մեջ մենք միասին ներգրաված ենք եղել մի թիմում եւ աշխատել ենք, բայց այսպիսի բան, սենց սոսկալի զավեշտալի բան, ես հիմա ուզում եմ դիմեմ բոլոր այդ այսպես պրադվինուտի իբրև գրագետ այն նույն պարոն Ղազարյանի թեմայի շարունակությունը տանեմ, որ ասում են, դե այնտեղ սա ա կանգնած, նա ա կանգնած, Տիկին Վարդանյան, այնտեղ կանգնած են բոլոր այն մարդիկ, ովքեր նախկինում ձեզ շատ բարձր աշխատավարձով աշխատանքով ապահովել են, բա գնացեք այդ մարդկանց կողքը կանգնեք, դուք էլ հո լավ գիտեք ով անդեղ, ով չինդեղ։ Ես էլ ձեզ եմ ասում, որտեղ դուք ամենա մեծ չափաբաժինը ունեք, շնորհակալ լինելու են մարդկանց, ովքեր ձեր կարիերայի գործնեության մեջ մեծ ներդրում են ունեցել։ Դուք երևի թե շատ լավ հասկանում եք ինչի մասն է խոսքը։ Իսկ այն մյուս պրադվինուտիները, որոնք այսպես նստած կենտրոնի իրենց տներում կամ թեկուզ Երևանի այլ զայրամասերում նաև ծանոթներ ունեմ, ասում են, դե գիտեք, մենք դեմ այսպես են նրանք խոսում եւ պետք է կուլտուրական լինի իրենց խոսքը, հասկանում եք, նրանք անոչ են, էլի, բայց իրենց հոգու խորքում անոն նստած է։ Իրենք ասում են, որ այո, այնտեղ մարդիկ կան, որոնք մենք չենք ցանկանում այդ մարդկանց ներկայությամբ գտնվել, հասկացիր մեզ բան, այսպեսի բան։ Չէ, չեմ հասկանում։ Չեմ հասկանում, որովհետև դուք հոգով անոյ եք։ Ոչ միայն հոգով, անոն ասում եմ, ինքը ազնիվ է այնքանով, որ ոնց կա իր խոսվածքով, իր բարբարով, շատ ազնիվ եւ անկեղծ գնում է փողոցում կամնում գոռում է։ Իսկ դուք անոյից վատն եք։ Ու այդ ձեր ստացած գիտական կրթական, չգիտեմ ինչ աստիճանները, ասեն ճղեք, մանրացրեք ու կերեք, որովհետև այդ ամեն ինչը առ ոչինչ է, որովհետև դուք ամենամեծ չարիքն եք մեր հասարակության, լինելով իբրև կրթվածներ, բայց լուրը համաձայնությամբ երկիրը հանձնողներ եք դուք։ Այդ դուք այսենց թփի ու խոտի համար կռիվ տվողներ եք, ճուղի, չգիտեմ, ոտի տակի, դուք փիփերթի կռիվ տվողներ եք իբրև թե, բայց դուք իրական ձեր հոգեբանությամբ փիփեր ծախողներ եք։ Էս են սրանք, հասկանում եք, ես Երևանից տեղս չեմ գտնում, որ այսպիսի մարդիկ, այսինչը չլինի, որ այսպիսի մարդիկ Ալիևեն ուզում չէ։ Այո, այո, բնականաբար, այս սրանք հիմա որ էս ինչն ընդեղ, այն ինչն ընդեղ, այն ինչն ընդեղ, մենք չենք գնում, բայց մենք էլ ենք դեմնի, չկա տենց բան, չկա տենց բան։ Դու եթե սրան նրան համաձայն ես ու դու ասում ես, բայց ես ուզում եմ Նիկոլը գնա, իսկ դու ի՞նչ մեխանիզմով ես ուզում, որ Նիկոլը գնա, իսկ դու ի՞նչ ես պատկերացնում, ո՞նց ես պատկերացնում, որ պիտի Նիկոլը գնա, ուզում եմ հասկանամ, էլի, նույն այս սրանք, այս գիտակրթական, այս պսևդո բաները։ Ճիշտ է, իրենք ինքան շատ են ատում, որ Ալիևից ու երկրից։ Իհարկե, արդյունքում դուք ավելի մեծ հաջույքով պատրաստ եք տրվել բարի բուն եւ փոխաբերական իմաստով Ալիևին եւ Էրդողանին, քան թե որևէ հայ քաղաքական գործչի ներկայությունը, որը այնտեղ այդ մարդիկ հայտը չեն ներկայացրել, եկել են իրանք իրանց համար կանգնել են, լավ են արեպտի գանձես հարցնեն գնան հանրահավաքի, թե չգնան, հա, կամ ասում են, «Էս ինչը ընդեղ, ես իմ ինչ արեց»։ Այ մարդը մարդն է,
ուր է ուզում գնա այնտեղ կանգնի։ Էտով այդ որոշը, որ դուք պիտի այդ մարդկանց արգելեք այնտեղ գնան։ Կամ թե չէ որ այդ մարդիկ չգնային, էսենցները, որ թուփը տրորելու մասին այսքան ստատուսներ են գրում Facebook-ում, իրենք պիտի վերկենային գնային, հա։ Չէ, սա ուղղակի պաշտպանվելու համար է, որ իբրև թե որ հավես չունեն, իրենք իրենց տներում իրենց թեյը խմեն, իրենց մուրաբան ուտեն, ոչ թե մուրաբայով ձեր գլուխը լվանալու են հետո։ Դուք հլը ուր եք, եթե սենց շարունակվի։ Բայց անկախ ամեն ինչից, այս մարդիկ չեն, որ որոշելու են մեր երկրի ճակատագիրը, այս գիտակրթական, այս սուպ կեղծիկ պարունակող, այսպես կիրթ կուլտուրական խոսացող և հիմնականում ռուսեր են խոսացող, որպեսզի իրենք Երևան, որ ավելի զարգացած են, հա, իբրև թե, հա, ես կարծում եմ, որ մենք մեր գործն ենք անում, այո, ես գնում եմ այնտեղ, կանգնում եմ իմ ամբողջ ընտանիքով, իմ աղջիկներով, իմ ամուսնով, իմ ընկերները այնտեղ իմ կանգնած են, մենք գնում ենք մեր համար ենք կանգնում, ես ոչ մեկի համար չեմ գնում։